Տարեվերջյան նոտա-մոտան արդեն եթերում է, իսկ սա նշանակում է, որ մեզ սպասվում է թեժ պայքար, հաճելի երաժշտություն եւ գեղեցիկ տաղանդաշատ, տաղանդավոր հյուրեր։ Մի փոքր տխուր ենք իհարկե, որ նոտա-մոտան մոտենում է իր ավարտին այս տարվա ընթացքում, բայց նաև շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում հյուրընկալել ենք շատ հրաշալի մարդկանց։ Ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, տրամադրությունը ո՞նց է։ Հիանալի։ Շատ Դուք լավ։ ո՞նց եք։ Շատ լավ, շատ հրաշալի, շատ ուրախ ենք, շատ տրամադրված ենք պոզիտիվ եւ վստահ ենք, որ մեզ սպասվում է հետաքրքիր եւ լավ խաղ։ Չխախտենք ավանդույթները, ինչպես որ ընդունված է մեր հաղորդման ընթացքում, եւ ես առաջարկում եմ, որպեսզի դուք ներկայացնեք իրար։ Ես ձեզ դնում եմ վատ իրավիճակի մեջ, ես գիտեմ, որովհետեւ դուք իրար դեռ չեք ճանաչում։ Իսկ ինչ է սա նշանակում, Մենք պետք է ծանոթանալ։ Ծանոթանանք։ Այո, եկեք Մոհանա։ ծանոթանանք։ Ես Արթուրն եմ։ Մոհանա, հաճելի է Ուրախ եմ շատ։ Արթուր ջան, ինչպես է տրամադրությունը Շատ ձեր։ լավ, ֆանտաստիկ։ Հիմա Այո։ ինչով ենք զբաղված, ինչ ենք անում այս օրերի ընթացքում։ Ամանորյա երգեր։ տրամադրություն, նոր երգեր, միջոցառումներ, Զբաղված ենք։ Զբաղվածություն, Երաժշտական առումով։ Այո։ Մոհանա ջան, ձեզ մոտ։ Ինձ մոտ նույնպես։ Հիմա ճիշտ ասած մի փոքր վատ առողջ եմ եւ ստիպված եմ հետաձգել բոլոր համերգային պրոցեսները ձայնիս պատճառով, բայց հիանալի նվերներ ենք պատրաստում, գնում ենք նվերներ։ լավ, Ամանորյա հրաշալի։ տրամադրություն։ Ձեզ մաղթում եմ առողջություն, շուտ Շնորհակալ եմ։ կազդուրվեք, որպեսզի վերադառնաք, այսպես վերադարձնեք ձեր ձայնը եւ վերադառնաք այն գործերին, որոնք որ թողնել եք, այսպես ասած, կիսատ։ Դե ինչ, խաղալու ենք նոտա-մոտա, գուշակելու ենք երգեր, լսելու ենք ստեղծագործություններ եւ միասին փորձելու ենք հասկանալ, թե ով է մեզնից ավելի, այսպես ասած, երաժշտական առումով շուտ կողմնորոշվում, տեղեկացված եւ, այսպես ասած, գուրման երաժշտության առումով։ Տեսնենք։ Տեսնենք։ Իսկ լավ երաժշտություն է հնչելու։ Մենք լսելու ենք հայկական երաժշտություն, չեմ խոստանում, որ միշտ լավ երաժշտություն ենք լսելու, բայց ամեն դեպքում փորձելու ենք գուշակել եւ փորձելու ենք երաժշտությունը լավը դարձնել։ Դե, առաջարկում եմ զանգերի միջոցով փորձենք հասկանալ, եթե պատրաստ ենք, անցնենք առաջին փուլին։ Զանգերը ձեզ մոտ են։ Այո։ Փորձենք զանգերը զնգացնել։ Ապա հրաշալի։ Մեզ մոտ ամեն ինչ պատրաստ է, գնում ենք առաջին փուլ։ Առաջին փուլը անվանել ենք այսպես. գուշակիր մեղեդին։ Դուք լսում եք ստեղծագործությունը եւ երբ արդեն գիտեք, թե որ ստեղծագործությունն է, արագ զանգը սեղմում եք։ Ով առաջինը սեղմեց, նա էլ պատասխանում է։ Եթե պատրաստ եք, լսում ենք առաջին ստեղծագործությունը։ Պատրաստ եմ։ Շատ լավ եկաք առաջ։ Օպա։ Ինգա Անուշ, նոր պար։ Նոր պար, Ինգա Անուշ, բրավո, 1-0, հաշիվը բացված է, Մոհանան վերցնում է, խլում է այսպես մեկ միավոր, գնում ենք Ոչ, ոչ։ Եվ շարժում ենք առաջ, Արտուր։ Ինչ ծանոթ չի։ Վստահ եմ, որ ծանոթ է, վստահ եմ, որ լսել եք։ Ասեմ ավելին, երկրպագել եք։ Ահա։ Եվ ցանկացել եք, որպեսզի Ծանոթ հաղթի, և հաղթել է։ Օպա, ունենք զանգ Արտուրից։ Ինչ անեմ, չգիտեմ որն ա։ Էտա։ Իսկ որ երգն ա։ Վլադիմիր Արզումանյան։ Վլադիմիր Արզումանյան, ում էր նվիրված։ Մամային։ Մամային, Այո, բրավո, հիշեցի։ ճիշտ պատասխան, Եվրատեսիլյան հաղթանակ։ Սկիզբը բայց չէր տպավորվել, հետաքրքիր է։ Հենց այդ բանից արդեն որ ռիթմը մտավ, այդ ժամանակվանից արդեն ֆիքսեցի։ Հրաշալի, ես լսեցի, Մոհանա, սա լավ երաժշտություն էր, ես փորձենք ինձ հասկանալ։ Սա լավ երաժշտություն է։ Հա, գեղեցիկ Իհարկե, երաժշտություն։ հրաշալի։ 1-1 հաշիվը ընդհանուր հավասար է, շարժվում ենք առաջ, լսում ենք հաջորդ երգը։ Արտուր, Թաթա Սիմոնյան, Արագած շուտ արա։ Որտեղից գիտեիր։ Լսել եմ։ Չէ, ինչ որ մեկը տվել է, հա, ցանկը չէ, բրավո։ Չէ, ես սկիզբը պրոստը շատ տպավորիչ ա եղել սկիզբը, լսել եմ։ Արագացրու շուտ արա։ Վերցրեցիր։ Եվս մեկ միավոր, 2-1 հաշիվը, Մոհանա ջան, ձեր կարծիքը, լավ երաժշտություն է սա։ Դե հիմա ամեն երգից հետո ինձ հարցնում։ Իսկ ըստ ձեզ լավ երաժշտություն է։ Երաժշտություն էր։ Շնորհակալություն, 2-1 հաշիվը, շարժվում ենք առաջ։ Արտուրը այս անգամ նույնպես ավելի արագ էր։ Բայց Չէ՞ որ ես քեզ բերում էի թարմ ծաղիկներ, ռեինկարնացիա։ Ռեինկարնացիա։ Այո, դե իհարկե։ 3-1 հաշիվը։ Շարժվում ենք առաջ, լսում ենք հաջորդ ստեղծագործությունը։ Արտուր ջան, մի փոքր ջենտլմեն եղել, խնդրում եմ։ Ես թողեմ ինքը ասի։ Դե չի կարելի, էլի, արի ես մեկը բաց թողենք, Մոհանային Թողենք։ լսենք։ Լավ, դու Եկեք, ասա, Մոհանա։ Հա, Մոհանա ջան։ Սա դու ասա։ Մի րոպե։ Պամ, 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 պամ։ Բայց եթե չկարացավ ասի, ես եմ։ Այո, իհարկե։ Ռիփսիմե Հակոբյան, Ռիփսիմե Հակոբյան, Քո սերը մի ուրիշ աշխարհ է։ Քո սերը մի ուրիշ աշխարհ է, վերջնական Բայց տարբերակն ինքն է է սա։ երգում, չգիտեմ։ Մի հատ էլ լսենք։ Վերջնական տարբերակն է։ Մեկ անգամ էլ լսենք։ Արտուր ջան, դեմ չես, չէ՞։ Ընդհանրապես։ Չունի աշխարհը քեզ նման։ Եվ Բաժին հասար ինձ ինձ իմ լուսավոր։ Չէ, Արտուր ջան, մի հուշիկ, ասեցինք, ջենտլմեն Ես հələ չասեցինք։ երգի բառերը նոր սկսել եմ երգել, հələ պետք է հասնեմ կրկեն երգ, որ ինքը Չէ, չգիտեմ, Արտուր ասա։ Արտուր ջան, լսում ենք Մոհանան։ Սիրո ճամփով դեպի վերև։ Հայկո։ Հայկո, դե իհարկե, Հայկո վերև։ Շատ գեղեցիկ ստեղծագործություն, հստակ կարող ենք ասել շատ լավ երգ։ Դե ինչ, ամփոփենք առաջին փուլը։ Առաջին փուլում մեկ միավոր ունի Մոհանան, 4 միավոր Արտուրը։ Արտուր, բրավո, բայց դեռ ամեն ինչ առջևում է, մենք ունենք դեռ երկրորդ, երրորդ եւ չորրորդ փուլ։ Իսկ հիմա գնում ենք միասին դեպի երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում պետք է լսեք երգերը թարս տարբերակով։ Ընդհանրապես առօրյա պրակտիկայում լսում եք։ Այ ես շատ եմ սիրում լսել ռևերս տարբերակով։ Ես միշտ ռևերս եմ լսում։ Ռևերս եք լսում, շատ լավ։ Այս պարագայում շատ արագ եւ շատ ճիշտ կկողմնորոշվեք եւ կպատասխանեք։ Դե ինչ, լսում ենք առաջին երգը։ Էս չէ դա։ Չգիտեմ ինչա, բայց շատ խնդալի է։ Ոնց որ կիրգեզերեն լինի։ Դե ինչ, խամի ցե ցե ցե, լսում ենք։ Խամի ցե ցե։ Խամի ցե ցե ցե, կիրգիզ կա երգեր։ Ունենք պատկերացում ով է երգում։ Որ աղջիկ ա դե աղջիկա ձեն ա բնականաբար, բայց էս մի ռևերսը չէի լսել ես օրինակ։ Հիմա մենք հնարավորություն կտանք եւս մեկ անգամ լսելու։ Ռևերսներ, բայց ես չէի լսել։ Երևի մի անգամ էլ, էլի, եկեք։ Էս մասը բայց սիրում եմ շատ։ Համի ցե ցե ցե, դե։ Ես չեմ գուշակում, ես չեմ գուշակում։ Հոհանա ջան, դու գուշակի, ես։ Ամանորյա է երգը, փորձեմ հուշել։ Հայտնի երգ ա։ Հայտնի երգ է։ Իսկ ով է երգում։ Իսկ դուք պետք է ասեք ով է երգում։ Ամանորյա։ Այդ հաշվարկ 3 2 Ես չեմ գուշակում։ Հուշեք, ինչ չունենք տարբերակ։ Ոչ։ Չունենք տարբերակ։ Չունենք տարբերակ։ Լսում ենք ճիշտ տարբերակը։ Ամոթ մեզ։ Մեր ռեժիսորի շատ սիրելի երգը Աստղիկ Սաֆարյան, պատրաստել ենք մենք Նոր տարվա հանդես։ Գնացինք առաջ, երկրորդ ստեղծագործությունը։ Զանգը ունենք եւ լսում ենք ճիշտ։ Գարիկ Սոնա։ Դամ դերեմ դամ դեմ դամ դեմ տայրայրերերերերեմ։ Մենք լսում ենք ճիշտ պատասխանը։ Զնգլ զնգլ։ Դար զնգլ։ Я не знаю, как тут. Մայրո։ Գարիկ Սոնա ճիշտ է, բայց հա։ Պատասխանը ընդունված է, պատասխանը ճիշտ է, 2-4։ Վերջապես սառույցը կոտրվեց Մոհանայի մոտ, մեկ միավոր։ Գնացինք առաջ, երրորդ ստեղծագործությունը։ Մոհանան։ Ես Գրիգորիչի ձենը լսեցի։ Դուք ճիշտ լսեցիք։ Եւ դու նոր տարի հերվից, ահա, երևի դա էր, որովհետեւ Իմ նոր տարի ֆանտաստիկ գործ։ Շատ սիրեմ գործը։ Բրավո, բրավո, բրավո եւ կրկին անգամ բրավո։ 4-3 Արտուր ջան, դեռ առջևում ես, բայց Մոանան շատ մոտ է։ Վերջին ստեղծագործությունն ենք լսում։ Եվ Սրբուկ եմ լսում։ Դե լավ, Մոհանա։ Տեսեք, ինքը Բայց երգի անունը շատ լավ չգիտեմ։ ռևերսներ է լսել Մոհանան։ Շատ բաժակի նման ստացվեց էլի, սրբուկ եմ տեսնում, կրիա եմ տեսնում, դանդաղ հաջողություններ։ Սրբուկ եմ տեսնում։ 3 կետից լավ խաբար կա։ 3 կետից լավ բան։ Սրբուկ։ Ամեն դեպքում Ինչու սրբուկ դրա։ ենք տեսնում։ Դա։ Սրբուկ ենք տեսնում։ Տեսնենք սրբուկ Տեսնենք։ լսում ենք, թե չէ։ Լսում եմ, ասացի լսում եմ սրբուկ։ Բրավո։ Շատ սիրուն երգ է։ Դե ինչ, մեզ մոտ պայքարը ավելի թեժացավ, որովհետև հաշիվը 4-4 է հավասար, երկրորդ փուլը ամփոփեցինք։ Finish Մոհանան him։ առաջ մղեց իրեն եւ հավասարվեց։ Գնացինք երրորդ փուլ։ Երրորդ փուլում լսելու եք ասմունքներ։ Ընդհանրապես ասմունք սիրում եք։ Ասմունքներ։ Այո, երգերը ասմունքի տարբերակով փորձելու եք գուշակել, օքեյ։ թե որ երգերն են։ Okay։ Ոչ վաղ անցյալում։ Հետաքրքիր ֆորմատ է։ Հիմա միասին կփորձենք գուշակել այն ստեղծագործությունները, որոնք մեր տաղավարում վերածվել են ասմունքների։ Եվ այսպես, առաջին ասմունքը։ Քեզ ընտրել է իմ հոգին, որ թևեր առնի կրկին ճախրի, որ կյանքի անձրևից չտխրի։ Քեզ ընտրել է սիրտս ջերմ, որ ձյան պես հալվի շնչով քո մեղմ, որ հավերժ քո սրտին ես ձուլվեմ։ Սերը իմ հոգու օվկիան է հուզել։ Այսպիսի սեր եմ ես միշտ արթուն երազ։ Անի Քրիստի։ Քեզ նվիրեմ սիրո տողեր, Սա կրկներգն էր։ Ես ընտրել է իմ հոգին, Դե բրավո։ որ թևեր Դե բրավո։ Ես չէի լսել օրինակ։ ճախրի, որ Շատ լավ կյանքի երգչուհի։ անձրևից Շատ ափսոս է, որ էլ չի երգում։ Այո, իրականում շատ ափսոս է, որովհետև Անի Քրիստիի ձայնին կարոտել ենք շատ։ Եվ ուզում ենք, որ երգի, էլի նոր լավ Հուսանք։ երգեր գեղեցիկ պարգևի մեզ։ Երկրորդ ասմունքը։ Ուղղակի հոգնեցի ես իմ սեր, թողնելով չասված խոսքեր, փակեցի ծանոթ դռներ։ Ոչ մեկի հետ ես քեզ չեմ փոխել, ուրիշին ես չեմ սիրել։ Ուղղակի փորձիր ներել։ Ես ուղղակի հեռացա և գիտեմ ինչն էր դարձել խնդիր։ Ես ուղղակի հասկացա, որ էլ չկա իմ սրտում թրթիռ։ Ես սենց երգ չեմ լսել, բայց բառերը լավն էր։ Բառերը լավն են։ Դե փորձենք երաժշտություն ավելացնել այնտեղ արդեն։ Ուրիշ երաժշտություն ալ լավ։ Ապա ուղղակի հոգնեցի ես իմ սեր, ինչպես կլինի։ Ուղղակի հոգնեցի ես, հա, դե Դենց է կարա լինի։ Դե շարունակությունը։ Շարունակությունը թողնելով չասված խոսքեր։ Չէ, չէ, երգով։ Չէ, ոչ։ Երգը կրկներգն է շարունակությունը։ Իսկականը կերգեք։ Իսկական երգը չեմ կարող երգել, պետք է ասմունք եմ։ Արտուր ջան, Կանոններ ենք փոխում։ փորձում եք ինձ կաշառել, հա, չի ստացվում։ Ինքան վատ է, որ ձեզ չենք տեսնում։ Իսկ կրկին երգը կարող է կրկին երգ, թե որ ասեք կջոգենք մի անգամ։ Արտուր ջան, լավ է լսվում։ Ռաս, ռաս։ Հա։ Կրկներգը չեմ երգել։ Չունենք տարբերակ։ Ես չունեմ, ես չեմ, ինձ Չունեք։ ծանոթ չէր։ Մոհանա։ Ինձ նույնպես ծանոթ չէր։ Ձեզ նույնպես ծանոթ։ Բայց կուզենայի լսել ես երգը ես։ Լսենք հիմա։ Այ հիմա կարող ենք լսել։ Ուղղակի հոգնեցի ես իմ սեր, թողնելով չասված խոսքեր, փակեցի ծանոթ դռներ, Չես ծանոթ։ ոչ մեկի հետ ես քեզ Գուցե կրկներգից ծանոթ լինի։ Ուրիշին ես չեմ սիրել, ուղղակի փորձի Կուպլետներ պոտենցիալ ունի տենց լավ հայտնի լինելու։ Ես ուղղակի հեռացա։ Ծանոթ էր։ Լիլիթ Հովհաննիսյան։ Դե լավ, Արտուր։ Սիրուշոյի ձայնն Սիրուշո՞։ էր, բայց Սիրուշո։ Չէ, ես երգը ծանոթ ես չէր, չեմ անկեղծ լսել։ չեմ լսել։ Չեք լսել Արսեն Սաֆարյան Սիրուշո, Արսեն Սաֆարյանի ձենը ֆիքսեցի, բայց բայց Սիրուշոյինը խառնեցինք։ Սիրուշոյինը խառը։ Դե մի պահ լսեցի, չհասցրի ֆիքսեմ էլի։ Թե չէ չէի Չեմ լսել խառնի։ այս երգը, բայց Սիրուշոյից թույլ եք, Արտուր, ոնց ասել։ Սիրուշոյից թույլ եմ։ Լիլիթ Շատ լավ։ Հովհաննիսյանից եմ ուժեղ։ Դե միավոր ոչ մեկ չի վաստակում, հաշիվը մնում է նույնը 5-4, առջևում Մոհանան է, շարժվում ենք առաջ, հաջորդ շատ հեշտ ասմունքը։ Դա սենց անեմ։ Պատրաստ եղեք, որովհետև մի բառ ասեմ, պետք է ասեք։ Վերցրել։ Վերջ։ Ավարտվեց մի։ Ասա Մոհանա։ Ես երգչու անունը չգիտեմ, բայց ես կարող եմ երգել։ Դուք կարող եք Վերջ, երգել։ ավարտվեց մի պատմություն, ու ինչ որ դարձավ հիշողություն։ Բա բա բե բա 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 բե։ Իսկ ով էր երգում? Փորձենք գուշակել, ով էր երգում։ Ով էր երգում։ Գնանք մի փոքր հետ։ Գնացինք։ Գնացինք, հիշեցինք Խաչիկը, Վաչիկը, Հրաչիկը։ Սիլվա Հակոբյան։ Դե իհարկե, Սիլվա Հակոբյան, վերջ։ Վերջ։ Վերջ, ավարտվեց մի պատմություն, ու դարձավ Վերջ։ Այսքանն էր։ Այս ստեղծագործությունը մենք ունենք էլի լսելու ասմունք։ Այսքանն էր այս երգը։ Վերջ, ավարտվեց մի պատմություն։ Վերջինը։ Արտուր ջան, հետ ես մնում, դե, հավաքվիր։ Ախր ես Այս աշխարհը մի հրաշք է։ Սիրով լցված։ Արմենչիկ։ Թե սիրուշով։ Այս չէ Արմենչիկ։ Հաստատ։ Այս աշխարհը մի հրաշք է, սիրով լցված մի չեմ կարող ապրել, էլ չեմ ուզում։ Կրկներքը։ Ինչու, ախ ինչու, չէ՞։ Բայց երգենք Արտուր ջան։ Դուետ է։ Այնպես լավ կստացվի, կարծում եմ քեզ մոտ։ Բայց այդ չէ, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այո, այո, այո։ Էդի դուետ է։ Բասը հիշեմ ում է դեր երգում։ Քրիստինե Պեպելյան, Արմենչիկ, չէ։ Հա, ոնց որ։ Արմենչիկ։ Արմենչիկ, բայց Վերջնական պատասխան։ Լսում ենք։ Լսում ենք ճիշտ պատասխան։ Հա, էլի։ Սիրով լցված մի դրախտ է, դու գնացիր Դու հետ, չէ՞ կարծում։ 6-5 ընդհանուր ամփոփում ենք հաշիվը, երրորդ փուլը ավարտված է, 6-5 առջևում Մոհանան է, բայց մենք ունենք չորրորդ փուլ։ Չորրորդ փուլը շատ հետաքրքիր է լինելու, քանի որ շատ արագ փորձելու ենք հիշել, վերհիշել այնպիսի երգեր, այնպիսի ստեղծագործություններ, որոնք կապ ունեն Նոր տարվա հետ, հիշեցնում են Ամանոր և ընդհանրապես ձմեռ, Նոր տարի, ուրախ տրամադրություն կարող ենք հիշել։ Վստահ եմ, որ ունեք ձեր արսենալում այդպիսի երգեր, պահված, մտապահված։ Փորձենք։ Փորձենք։ Դե ինչ, այստեղ ամենակարևորը արագությունն է, փորձելու ենք շատ արագ միմյանց լրացնելով հիշել այդ երգերը։ Եվ քանի որ առջևում Մոհանան է, սկսում է Արտուրը։ Նոր տարի է, նոր տարի, ձյուն անուշիկ իմ բարի։ Ընդունված է։ Մոհանա։ Ձյունը դնայր անվերջ իջնում է։ Դե իհարկե։ Ձյունը դնայր անվերջ իջնում Արտուր։ է։ Ախ ձյուն, դու ինձ երգիր քո երգը։ Ձյունը երգեց իր երգը, Մոհանա։ Դու նոր տարի հեռվից ա։ Շատ գեղեցիկ ստեղծագործություն, Արտուր։ Պատրաստել ենք մենք նոր տարվա։ Դե իհարկե, պատրաստել ենք մենք նոր տարվա հանդես, Մոհանա, հերթը ձերն է։ Ձյան ճերմակ փաթիլներ, փաթիլները։ Հիշեցին արցունքից կաթիլները։ Արտուր։ Այդպես է բառերը։ Կարծում եմ, հա։ Էլիշ տոնածառ առանց պապ, ձմեռ պապ, ձմեռ Շատ լավ է։ Մոհանա։ Գրիգորիչի երգն է։ Մեծ երկնքում բյուրեղապատ, կա պատմություն իմաստաշատ։ Նոր տարվա մասին է։ Գեղեցիկ ստեղծագործություն։ Հա։ Ապրում են շատ հրեշտակներ։ Բայց հիմա ինչ երգեմ էլ։ Այս երգից հետո, չէ՞։ Այն բանը որ ուներ չորս կողմը լույս ու պայծառ։ Այդ տոնածառներ երգեցին, երգել եմ արդեն։ Սղացնում ես գնա դակից, այդ։ Ուրիշ մաս էի ուզում երգել, էլի այդ երգի չէ, չի լինի։ Մի հատ էլ Գետաշենը կար այդպես երգ չորս կողմը։ Գետաշենի բառերը պիտի արագ փոխեմ։ Չորս կողմը վառ լույս է։ Չէ, չորս կողմից հեռացիր, մի գնա այդտեղ։ Ես էլ նոր տարվա երգ չեմ։ Դե։ Նոր, նոր կհիշես։ Նոր տարի։ Շատ պոպուրիներ կան, կարծում եմ, գրված, արարված, երգված։ Բայց ժամանակ Հայերեն է, չէ՞, հայերեն, միայն, միայն չէ, ես շատ ուրիշ լեզուներով երգեր գիտեմ, հələ։ Օրինակ։ Happy New Year։ Օրինակ։ Happy New Year։ Դե բառեր եք ասում ուղղակի։ Չէ, հենց այդ դե երգը։ Որ երգը։ Ես չգիտեմ, երևի հաղթեց Մոհանը։ Արտուր 3, Արտուր հիշիր 2, Արտուր ամեն ինչ դեռ կորած չի։ Ձյունը դունայր անվերջ իջնում է, այդ երգել ենք, ձյունը դունայր։ Բայց դա երգեցինք։ Հա, դե վсё, ուրեմն վերջացավ նոր տարվա երգերը։ Նոր տարվա երգերը չվերջացան, իրավ, եթե հանուն արդարության ասենք, հիմա Մոհանան կհիշեցնի եւս մեկը։ Հա, հիշում ես դու։ Օրինակ, Հեյ, ձմեռ պապ։ Այո, գեղեցիկ։ Գեղեցիկ Գրիգորիչը երգեր ունի, բայց տվյալ պահին չեմ կարողանում Նոր տարվա երգերը շատ են, նոր տարվա երգերը գեղեցիկ են, նոր տարվա երգերը տրամադրություն ստեղծող են, այնպես որ նոր տարվա երգերը շատ լինեն։ Շատ հին տեղեր էի գնացել, ուզում էի հին երգեր երգել, թե չէ։ Հիմա որ հաղորդումը ավարտենք, հաստատ գալու է մտքին։ Հա, հենց հիմա եկավ արդեն։ Արդեն ուշ է, շնորհակալություն ձեզ։ Նոտա մոտայի այս տարեվերջյան հաղորդման հաղթողը Մոհանան է, շնորհավորում եմ Մոհանա ջան, բրավո, ծափահարությունները մեր ուղարկեցին քեզ։ Շնորհակալություն ձեզ շատ, որ եկաք եւ լցրեցիք մեր տաղավարը ձեր տրամադրությամբ, ձեր գույներով, ձեր երաժշտական ճաշակով եւ եկեք ավարտենք մեր հաղորդումը մաղթանքներով։ Ինչ կմաղթեք։ Նախ ձեզ նույնպես շնորհակալություն հաղորդման համար, շնորհակալություն հրավերի համար։ Ուզում եմ, որ կյանքը այնքան սիրուն լինի, որ բարի լինենք, բարին ցանկանանք իրար, որ ներսը մեր մաքրվի, բարիանա, պուպուշանա, սիրով լցվի, որ սեր տանք ու սեր վերցնենք։ Հրաշալի, գեղեցիկ խոսքեր, Արտուր։ Ես էլ եմ շատ շնորհակալ հաղորդման համար, շատ գեղեցիկ հաղորդում է, եւ մաղթում եմ այս տարի շատ լիքը ժպիտներ մարդկանց, ամենակարևորը լինենք խաղաղ, խաղաղ երկնքի տակ ապրենք ու ինչպես ասաց Մոհանան, սերը թող իշխի այս տարում մեր երկրում Հրաշալի։ եւ աշխարհում։ Հրաշալի, սիրեք շատ, եղեք խաղաղ, եղեք բարի, եղեք կամեցող եւ ուրախ նոր տարի բոլորին։ Շնորհակալություն ձեզ, այսօր համար այսքանը։ Շնորհակալ։ Եթերում Նոտա մոտան էր։